Այսօր Արաբկիր բժշկական համալիրի և թիվ 22 պոլիկլինիկայի մանկական էնդոկրինոլոգ և մանկաբույժ Մարինե Առաքելյանի հետ խոսելու ենք աճի հապաղման և կարճահասակության մասին։ Ողջույն բժշկուհի։ Ողջույն։ Կխնդրեմ սկսենք թեման ինչ է առհասարակ աճի հապաղումը և երեխան ինչ աճի փուլերով է անցնում։ Երեխայի նորմալ աճի և զարգացման համար պետք է բժիշկը ուշադրություն դարձնի երեխայի ընդհանուր մարմնակազմությանը, հասակին, քաշին և որպեսզի հեշտացնենք բժշկի գործը, երեխայի աճը բաժանել ենք 3 փուլերի։ Նորածնային շրջանի, որը ընդգրկում է ծնված օրվանից մինչև 2 տարեկանը, մանկության շրջան 2-ից 11 տարեկան և պուբերտատային կամ սեռահասունացման շրջան, որը 11 տարեկանից 18 տարեկան է և սկսվում է սեռական հասունացումից մինչև 18 տարեկան։ Կխնդրեմ ասեք ինչ ներքին և արտաքին գործոններ են ազդում առհասարակ աճի զարգացման վրա։ Աճի զարգացման վրա ազդում է ներքին և արտաքին գործոններ, այժմ անդրադառնանք ներքին գործոններին, դրանցից են գենետիկական նախատրամադրվածությունը, օրինակ սեռը, էթնիկ պատկանելությունը, որոնք ծնողների հասակը, որոնք որոշում են երեխայի հիմնական պոտենցիալ հասակը, հաջորդը հորմոններն են ներքին գործոններից, որոնք մեծ ազդեցություն ունեն երեխայի աճի և զարգացման վրա, կնշեմ դրանցից հիմնականները՝ աճի հորմոնը, ինսուլինանման աճի գործոնները, ինսուլինը, վահանաձև գեղձի հորմոնները և արդեն սեռական հասունացման շրջանում սեռական հորմոնները, ստերոիդ հորմոնները։ Իսկ արտաքին գործոններից են ֆիզիկական ակտիվությունը, որը որ երեխաների շրջանում ցանկալի է որ լինի ամենօրյա կանոնավոր ձևով, որը որ մեծ ազդեցություն ունի երեխայի աճի ու զարգացման վրա, սնունդը, բալանսավորված, հագեցած սննդանյութերով սնունդը, քրոնիկ հիվանդությունները, որոնք կարող են մեծ ազդեցություն ունենալ երեխայի աճի գործում և բերել աճի հապաղման, հիմնականում կնշեմ օրինակ մուկովիսցիդոզը, երիկամային հիվանդությունները, որի ժամանակ տեղի ունենում սննդանյութերի վատ ներծծում, որը բերում է հորմոնների ոչ բավարար սինթեզին և հետևաբար աճի հապաղմանը։ Սուր հիվանդություններ, օրինակ ինֆեկցիաների ժամանակ երեխայի ամբողջ օրգանիզմը, այսպես ասած, ուղղված է հիվանդության դեմ և կարող են լինել այս կամ այն շեղումներ երեխայի աճի մեջ։ Բժշկուհի, կան օրինակ այսպես համոզմունքներ, որ որոշակի սպորտաձևերով զբաղվելը կարող է երեխայի աճի վրա ազդել լավ կամ վատ։ Չգիտեմ, օրինակ գիմնաստիկան կարող է ասում են կարճահասակ թողնել, լողը երեխային աճեցնել, բոյ տալ, կա արդյոք այդտեղ ինչ-որ գիտական հիմք և կա դրա մեջ ճշմարտություն։ Կա ինչ-որ ճշմարտություն այդտեղ, բայց ամեն դեպքում երեխայի պոտենցիալ հասակի վրա կարելի ասել գրեթե ոչ մի ազդեցություն, ոչ մի գործոն չի կարող թողնել, դրանք այնքան չնչին են, որ վերջնական հասակին հասնելու համար գրեթե ոչ մի պատճառ չի կարող լինել։ Միայն նպաստող թեթև օժանդակող գործոններ են։ Այո։ Հետաքրքիր է ինչպիսի չափորոշիչներ կան երեխայի աճի վերահսկման։ Իհարկե աճը հսկելու համար շատ կարևոր են մի շարք չափումներ, դրանցից մեկը հասակի չափումներն են, որը նորածնային շրջանում մինչև 1 տարեկան կատարվում է հորիզոնական դիրքում պառկած ժամանակ, իսկ արդեն մեծահասակ երեխաների դեպքում հատուկ հասակաչափերի օգնությամբ է կատարվում և ուզում եմ պարտադիր նշել, որ հասակը չափելիս խիստ կարևոր է հետևել մի շարք կանոններին, պետք է երեխան իրանով հպվի պատին, կոշիկները անպայման հանված վիճակում և գլխի ճիշտ դիրքավորում։ Եվ ուզում եմ նաև նշել, որ հարկավոր է, որ միշտ նույն բուժաշխատողը կատարի տվյալ չափումը, որպեսզի տարբեր բուժաշխատողների կողմից կատարվող չափումների պատճառով չունենանք ոչ հստակ ախտորոշում և թյուր պատկերացում, այո։ Նաև աճի չափումները, աճի, այսպես ասած, նորման հասկանալու համար ոչ միայն հասակն է կարևոր, այլ նաև կարևոր է քաշը, ծնողների հասակը և ոսկրային տարիքը։ Անպայման ոսկրային տարիքից ուզում եմ խոսել, քանի որ այն կատարվում է նախ դաստակի ռենտգենոգրաֆիա, եթե իհարկե ունենք կասկած երեխայի աճի հապաղման, այն որոշում է երեխաների ոսկրերի հասունացումը և նորմալ երեխաների դեպքում պետք է ոսկրային տարիքը համապատասխանի անձնագրային տարիքին։ Եթե կան շեղումներ, իհարկե այնտեղ կան
ֆիզիոլոգիական շեղումներ, որոնք որ չեն համարվում նորմայից շեղումներ, սակայն արդեն լուրջ խնդիրների դեպքում մանկաբույժը կուղղորդի արդեն էնդոկրինոլոգի մոտ։ Այ հիմա կուզենայի հարցնել նաև էնդոկրինոլոգիական տեսանկյունից, երբեք դուք անհանգստանում կամ ահազանգում, ինչպիսի բուժական կամ դիագնոստիկ միջոցառումներ եք իրականացնում։ Բաժանում ենք աճի խանգարումները առաջնային խանգարումների եւ երկրորդային խանգարումների։ Առաջնային խանգարումների մեջ ուզում եմ նշել գենետիկական հիվանդությունները եւ ընտանեկան կարճահասակությունը։ Ընտանեկան կարճահասակությունը դա բացառման ուրեմն ախտորոշում է, այսինքն բոլոր պատճառները բացառում ենք։ Այո, իհարկե հաշվի են առնվում տվյալ դեպքում ծնողների հասակները, բոլոր պատճառները հերքելուց շղթելուց հետո հաստատվում է ընտանեկան կարճահասակություն։ Այո։ Եվ երկրորդային խանգարումների ժամանակ իհարկե այստեղ առաջնային խնդիրը չենք համարում աճի խանգարումը, այլ դա ախտանիշներից մեկն է լինում, ուշադրություն ենք դարձնում առաջնային հիվանդության, օրինակ հիպոտիրոզի ժամանակ, թերսնուցումների ժամանակ կարող են լինել աճի հապաղում եւ առաջնային հիվանդությունը բուժելով նաեւ բուժվում է աճի խանգարումը։ Որը թերևս ամենակարևորն է բոլոր հիվանդությունների բուժման հարցում։ Խնդրեմ, եթե կան կանխարգելիչ միջոցառումներ կամ խորհուրդներ ծնողներին, որ կուզենայի հնչեցնել, խնդրեմ։ Որպես խորհուրդ ուզում եմ պարտադիր նշել, որ նույնիսկ թեթևակի շեղումների ժամանակ պետք չի անհանգստանալ ու շտապել էնդոկրինոլոգի մոտ, մանկաբույժը ինքը առաջին կասկածի դեպքում կուղղորդի էնդոկրինոլոգի մոտ եւ թեթևակի շեղումների դեպքում պարտադիր չի, որ այն վկայի ինչ որ խանգարման աճի հապաղման մասին։ Այսինքն կարող է նորմայի ինչ-որ սահմանային վիճակ լինել, դա չդիտարկենք։ Ամեն դեպքում, եթե նորմայի ստորին շեմ է կամ վերին, անհանգստանալ չարժե, եթե մանկաբույժը այդ մասին չի ահազանգում։ Այո։ Կարծում եմ դեպքերը շատ են, եթե անպայման դա շեշտում եք, ուրեմն շատ են շրջանցում եւ անմիջապես ձեզ դիմում։ Այո, եւ նման երեխաները վերցում են հսկողության տակ եւ ամեն 2-3 ամիսը մեկ կատարում են չափումներ եւ 1 տարվա ընթացքում երբեմն նրանք հասնում են իրենց առավելագույն աճին եւ խնդիրը լուծվում է։ Այո, եւ խնդիրը լուծվում է։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ մեր հյուրը Արաբկիր բժշկական համալիրի եւ թիվ 22 պոլիկլինիկայի մանկական էնդոկրինոլոգ մանկաբույժ Մարինե Արաքելյանն էր։ Իսկ այժմ գնանք գեղեցկության գաղտնիքների ետևից եւ տեղափոխվենք Իդեն բժշկական էսթետիկ կենտրոն։